դեպ, մամուլը գրում է, որ ՀԵԹ-ի ժամանակավոր կառավարիչ նշանակված ԿՊԱ-ական Ռոմանոս Պետրոսյանը մոտ 5.2 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում։ Պետրոսյանին մոտ 14,000 դոլար ամսական աշխատավարձ նշանակելու պարտավորությունը դրվել է ՀԵԹ-ի ընդդիմադիր սեփականատիրոջ Սամվել Կարապետյանի ուսերին։ Այս ընթացքում Ռոմանոս Պետրոսյանը հասցրել է տարբեր մասնաճյուղերի տնօրենների ազատել աշխատանքից և նշանակել ԿՊԱ-ականների, ինչպես նաև տարբեր այլ պաշտոնյաների փոխարինել ԿՊԱ-ականներով։ Ինչ է ստացվում, իշխանությունը պետական հիմնարկներից հեռացնում է բոլոր նրանց, ովքեր ընդդիմադիր են, լուսանկարներ ունեն ընդդիմադիրների հետ, ընդդիմադիրների գրառումներ են հավանում, մասնակցած են լինում տարբեր բողոքի ակցիաների կամ, ասենք, համաձայն չեն լինում Նիկոլ Փաշինյանի որևէ որոշման հետ։ Միևնույն ժամանակ իշխանությունը պարտադրում է ընդդիմադիրներին աշխատանքի վերցնել ԿՊԱ-ականների, նույնիսկ նոր պաշտոններ է հորինում մասնավոր բիզնեսներում և պարտադրում այդ պաշտոններում նշանակել ԿՊԱ-ականների և աստղաբաշխական աշխատավարձ վճարել նրանց։